Սիրելի ժողովուրդ, կարևոր լուրով եմ ուզում կիսվել FIFA-ի որոշմամբ ֆուտբոլի մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնությունը 2029 թվականին տեղի կունենա Հայաստանում և Վրաստանում։ Հայաստանյան խաղերը տեղի կունենան Երևանում, Վանաձորում և Իջևանում, և մենք առաջիկայում ակտիվորեն պետք է նախապատրաստվենք մրցաշարը պատշաճ մակարդակով կազմակերպելու ուղղությամբ։ Վանաձորի մարզադաշտը վերակառուցվում է, իսկ առաջիկայում Իջևանում նաև ստադիոն կկառուցվի, Երևանում էլ հանրապետական մարզադաշտը որոշակի վերափոխումների կենթարկվի։ Սա շատ կարևոր իրադարձություն է բոլորիս համար։ Ուզում եմ շնորհավորել Վրաստանին և ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս, Հայաստանի Հանրապետությանը, բոլոր ֆուտբոլիստներին և ֆուտբոլասերներին այս կարևոր իրադարձության և որոշման առիթով։ Լավ եղեք։